թե։ Անունս Ստահակյան Միջանցկա, տնեցիկ ներփորեն, քնքուշորեն ինձ կոչում են բան, Կալիդոր։ Հիմա ուզում եմ ասում այդ Միջանցկը տվեք, պրծնենք աղբեր, թուրքը թո տենա ուրախնա, մենք էլ վիգետնյոյա մեր համար, խոսքի շատ վիգետնյոյա այդ հարցը, որովհետև բան կլի, ասենք պամադորը, էժան կլի, պամադոր կփակենք ձմեռը, հետո խոսքի ես ինքս լիչնյոյ, լիչնյոյ ես, հիմինյոյ, շատ եմ սիրում, ասենք մուղամ եմ քաշում, հենա թուրքերի հետ կհանդիպենք, ասենք կասետներով սենց կփոխանակվենք բան այդ մուղամի, ուրախնանք էլ աղբեր, հետո ովշի բանը ասենք, ես օրինակ իմ ներքին թուրքն է ուրախնա, խոսքի, բավշե թուրքը շատ բան են իրանք, կառուցողական ազգ աղբեր, կգան շատ լավ բան են շինում, ասենք ասֆալտ են լավ շինում, կգան մեր ասֆալտները կշինեն, խոսքի մեզ կշինեն բան, ու տենց նորմալ կապրենք էլի, խոսքի բանը էլի, միանանք իրար հետ, հայդին ազգ դառնանք, թե չէ խոսքի մեր ազգի կեսը աղբեր, 50%-ը բանա, ներքին թուրքը, հենա միանանք արտաքին թուրքի հետ, ու հետ նորմալ ազգ կազմենք աղբեր, ունես որ ապագան ոնց որ երևում ա, տենց էլի, հենց հեռվից ոնց որ գալում ա մեր մոտ։